ստեղծողը կամ չստեղծողը։ Ես ընդամենը հայտարություն եմ տարածել հանձնաժողովի ստեղծման մասին, որն էլ նախաձեռնել է ընդդիմությունը։ Արփինե Դավոյան։ Պարոն Վարդևանյան, իրականում իմ հարցը հնչեցրեց պարոն Ալեքսանյանը, բայց ես մի քիչ փոխած հարցնեմ ձեզ։ Դուք անընդհատ խոսում եք հանրության կողմից սիրված դատավորների մասին։ Դուք ասացիք, կան հանրության կողմից սիրված դատավորներ, որ պատզաբանման ընթացքում, որտեվ ասացինք, որ այս հարցը այդքան էլ հանրության կողմից, այսպես ասեց, բացացված չէ, հիմա ես որպես հանրության մաս, ես որևէ սիրված դատավոր չունեմ և որևէ դատավորի չեմ ճանաչում։ Դատավորների մասին տեղյակ եմ այնքանով վերջերս, որքանով դուք եք սկսել անուններ հնչեցնել հիմնականում այս ամբիոնից, թե ով է լավ դատավոր, ով է վատ դատավոր, ով է լավ դատում, ով է վատ դատում։ Սահմանադրական դատարանի մասին եմ լսում նաև ձեր կողմից նման կարծիքներ երբեմն, թե ասենք նայած որոշումը, եթե որոշումը լավն է, սահմանադրական դատարանը լավն է, եթե որոշումը վատն է, սահմանադրական դատարանը վատն է։ Դուք եք հիմնականում այդ տարանջատումը մտցնում և հիմա ինձ գիտեք ինչ է հետաքրքիր։ Խնդրում եմ, հարցս հնչեցնեմ պարոն Ռուբինյան, խնդրում եմ ինձ ասեք, հանրության կողմից սիրված դատավոր եզրույթը, որը դուք օգտագործում եք, ինչ չափանիշներով է չափվում, և խնդրում եմ պատասխանեք ոչ թե որպես նախկին փաստաբան, այլ քաղաքական գործիչ, ազգային ժողովի պատգամավոր։ Շնորհակալություն արդի համար, կրկին մի կարճ դիտարկում անեմ։ Պարոն Ռուբինյան, դուք հրապարակելով պարլամենտեեմ կայքում ինչ-որ մի հայտարություն, դրանով իսկ արտահայտում եք ձեր վերաբերմունքը, որտեւ ունեիք նաև հնարություն առարկություններով վերադարձնելու։ Տիկին Դավոյան, ձեր կողմից հնչեցված հարցի, եթե չեմ սխալվում, ես օգտագործեցի մասնագիտական հանրության կողմից ընդունված, դրա հիմքը, ի դեպ ասեմ ձեզ, գոյություն ունի մի շատ հետաքրքիր համակարգ, կոչվում է Help Court, այսինքն օգնիր դատարանին։ helpcourt.am կայք, որ գործեք, իդեպ ձեր գործընկերներից հենց կայքերին էր, չէ հողում տալի, ես մի կայքին է, ես հողում տամ, մուտք եք գործում էդ կայք և տեսնում եք, թե ինչպես են փաստաբանները գնահատում դատավորներին, դրանով վարկանիշ է ձևավորվում։ Իդեպ այն դատավորների անունները, որ թվարկում եմ, այնպես չի, որ ես նույն այդ դատավորների մոտ մերժում չեմ ստացել, այսինքն են բողոքս չեն բավարարել, երբ փաստաբան էին։ Հիմա պատկերացրեք, եթե դու ստանում ես մերժում, դա դեռ չի նշանակում, որ դատարանը կամ դատական ակտը, ավարտեմ շատ կարճ, դատարանը կամ դատական ակտը վատն է, դատական ակտը և դատարանը վատն է, երբ դու այդ թուղթը կարդում ես ու ասկում ես, որ օրինակ դա կոպի պեյստ է։ Արձագանք։ Պարոն Վարդևանյան, դուք հարցին նորից պատասխանեցիք որպես փաստաբան, դուք չեմ ասում ինչու հղու տվեցիք այդ կայքին, որովհետև դուք հղում տվեցիք այդ կարգին որպես փաստաբան, այդ կայքին որպես փաստաբան։ Ես ուզում եմ ձեր պատասխաններում հիմնականում լսել պատասխաններ, որոնք հնչեցնում է ազգային ժողովի պատգամավորը, սակայն ձեր բոլոր հարց ու պատասխանները ընդհանրապես և ձեր ելույթները ավելի շատ վերածվում են փոքրիկ դասախոսությունների փաստաբանական ուղղությամբ և քաղաքական որևէ գնահատական հիմնականում չի հնչում։ Դրա համար ձեզ կխնդրեմ դուք քաղաքական պատասխան տաք, որովհետև դա փաստաբանների կարծիքն է, հանրության կարծիքը չէ, մասնագիտական հանրության կարծիքն է, բայց հանրության կողմից լավ ու վատ դատավոր լինելը, դա արդեն չգիտեմ ինչ չափիչով է չափվում, և խնդրում եմ նորից պատասխանեք այն հարցին, Վարգն Ալեքսանյանի հարցին ավելի կոնկրետ, արդյոք Ռոբերտ Քոչարյանին բաց թողած դատավորը լավ դատավոր է, թե վատ դատավոր է, և արդյոք այդ ձեր նշած կայքում փաստաբանները նրան գնահատել են բարձր գնահատականներով։ Շնորհակալություն։ Եթե իմ պատասխաններում դուք քաղաքական բաղադրիչի դեֆիցիտ եք տեսնում, ես կարծում եմ դա ակնհայտ և բնական է, որովհետև ես պատկերացնում եմ նաև սա ընդհանուր առմամբ ասեմ, որ պարլամենտարիզմը ևս ունի մասնագիտական և իրավական գերակայող բաղադրիչ, դա կարող է պոպուլյար կարծիք չի, բայց ես այդպես եմ գտնում։ Դատավորների գնահատման տեսանկյունից ինչի եմ հղում տալիս փաստաբաններին, որտեղ այնպես է ստացվել, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները չեն կարող ունենալ իրավագիտակության բարձր մակարդակ այնքան, ինչքան ունի փաստաբանը, որպեսզի նաև ինքը կարողանա գնահատի ինչն է արդար, ինչն է օբյեկտիվ, ինչն է իրավական։
Իրականում Հայաստանի Հանրապետությունում նաև ողջունում եմ, որ տարիների ընթացքում ձևավորվել է, որ մարդիկ դատարանների հետ շփվում են, ներկայացվածություն են ունենում փաստաբանի միջոցով։ Հետևաբար փաստաբանների կարծիքը որպես ելակետ ընդունելը դուք բացասական երևույթ մի դիտարկեք, ճիշտ հակառակը։ Իսկ ինչ վերաբերում է վերջին ձեր հարցին, կասեմ ավելին։ Ալեքսանդր Ռազարյանը վերջին երևի 5-6 տարին այդ նույն Help Court համակարգի գնահատման տեսանկյունից այսքան տարի անընդմեջ ճանաչվում է Հայաստանի Հանրապետության լավագույն դատավորը։ Ու տնից տեղից հեռու, եթե մի օր դուք առնչվեք արդարադատության հետ, ես կուզենամ դուք ձեր ծանոթը հարազատը, ոնց ասեցի մյուս դեպքում, առնչվի Ազարյանի նման դատավորի հետ։ Շնորհակալություն, պարոն Վարդևանյան, շարունակելով իմ և ձեր միջ հարցու պատասխանային բանավեճը, պետք է ասեմ, որ արձանագրում եմ ձեր հստակ դիրքորոշումն առ այն, որ ազգային ժողովի նախագահը կամ ազգային ժողովի նախագահի պատակամությունների պաշտոնակատարը կարող են այն հիմքով, որ X քննիչ հանձնաժողովի քննության առարկան ազգային ժողովի իրավասություններից դուրս է, հետ ուղարկեն քննիչ հանձնաժողով ստեղծելու դիմումը։ Ես կարծում եմ, որ սա կարևոր արձանագրում է ձեր դիրքորոշման, հուսով եմ դա նաև Հայաստան խմբակցության դիրքորոշումն է, և ապագայում ես կարծում եմ սա նույնպես հաշվի կառնվի։